Արետ եւ բոլոր է համարել, հա, ընդամենը, բայց այո, ինչ վերաբերվում է այն օրը կառավարության նիստում Սուրեն Պապիկյանը, որ ասում էր, թե կեղծ գիտնականներ, այստեղ մի հատ փաստ էի բերել, կեղծ գիտնականը ով է։ 18 թվականին իրենց իշխանության առաջի օրերին օրենքը փոխեցին եւ այսօրվա արտաքին գործերի նախարարի տեղակալ Վահան Կոստանյանը այն ժամանակ ընդունվեց ասպիրանտուրա։ 3 տարի իբր ասպիրանտուրայում էր, 3 տարի հետո, երբ որ դիսերտացիայի ժամանակն էր ու չէր պաշտպանելու, դիմում գրեց, ասպիրանտուրայից դուրս եկավ։ Պաշտպանության նախարարի ժամանակ Արշակն էր Կարապետյան, հարցում եմ, ասում եմ, Վահան Կոստանյան ինչի՞ չի զորակոչվել, պատճառաբանում են առողջական խնդիրներով։ Այսպես են բանակից ազատվում այս իշխանության ներկայացուցիչները եւ փորձում են փողատերերին ազատել, որը թույլ չենք տալու։ Շնորհակալ եմ։ Այս իշխանության տրամաբանությունն այսպեսին, օրինակ, փող տուր, տուգանվի, հետո կարճ ժամանակում, օրինակ, մեկ օրում փող տուր, վարորդականի քննություն հանձնի, առհասարակ ամեն ինչի հիմքում դնում են փողը։ Այդ թվում եւ հիմա նաեւ Հարգելի Փայլակ, Նիկոլ Փաշինյանի ձևակերպումն է, չէ՞, աղքատությունը մարդկանց ուղիների մեջը, այսպիսի ծայրահեղ լիբերալ իշխանություն, որը ծառայում է միայն բանկային համակարգին, որի գերնպատակը փողն է, տուգանքն է, պետական բյուջեին պարտք վերցնելը, երբեք չի եղել Հայաստանում։ Իսկ վերադարձի հետ կապված ասում են, շատերը ուզում են վերադառնալ, բայց քանի որ ծառայության հետ խնդիր են ունեցել, չեն կարողանում կամ հակառակը դրա պատճառով լքում են հայրենիքը։ Այսօր հանձնաժողովի նիստում էլ Հայկ Սարգսյանին պատասխանեցի, երբ որ մեկ տարի առաջ ինքը բերում էր այդ նախագիծը եւ 15 միլիոն դրամի, ասում էի, լավ, Սփյուռքում, արտասահմանում, Ռուսաստանում ապրող հայերը միլիարդատեր չեն ու բազմաթիվ արձագանքներ կան մարդկանցից, որ մենք օրվա հաց ենք վաստակում, այսինքն այդ գումարների չափերը, որ դնում են, որևէ ձև պատկերացում չունեն, կամ իրենց թվում է, որ իրենց շրջապատի գնային սանդղակով կարող են մտածել, որ համալիրներում հարսանիք անեն, բան անեն ու Ի դեպ, խմբակցությունից որևէ մեկը համալիրում հարսանիքին եղել է։ Այն Արթուր Խաչատրյանը արձագանքել էր, բայց այնուամենայնիվ Սեյրան Օհանյանը չէր։ Արթուրին ես եմ ուղարկել, տա թագավորի հեքիաթները թող իրա տատա թե պապա ինչ է թաքրում, թող իրա տատուն ու պապուն պատմի։ Շնորհակալ եմ։ Եւ այնուամենայնիվ, տեսեք, հա, այսպես ասենք, իշխանության, մասնավորապես նախագծի հեղինակի հիմնավորումներից մեկը այն է, եթե դա իհարկե հիմնավորում կարելի է համարել, որ ըստ էության ելքեր կան, եղանակներ են փնտրում, փող են տալիս, առանձին գումարից ազատվում են եւ ասում է, չակերտավոր օրինականացնենք, պետական բյուջե լցնենք, բայց իշխանության գերխնդիրը չպետք է լինի, հա, դա որովհետեւ ըստ էության կոռուպցիոն գործարքի մասին ենք մենք խոսում եւ պետք է ուժային կառույցները մասնավորապես զբաղվեն այդ հարցով, որ օրինակ Ամբողջ խնդիրը դա է։ Այսօր ճանապարհին լսեցի իշխանական պատգամավորներից մեկն էր, ասեց, որ կոռուպցիա կա, բայց միանգամից շտապեց, բայց համակարգային կոռուպցիա չկա։ Այսինքն, եթե փողը բանակից ազատվում է, նշանակում է կոռուպցիա կա։ Բա ուր են լոլո կարդում, 7 տարի իշխանության է, 7 տարի թող այս ամեն ինչը արմատախիլ անեն, եթե կա։ Այսինքն իշխանության, պետության խնդիրը այդ բացերը լրացնելն է, ոչ թե բացերը օրինականացնելն է։ Այսինքն հակառակ դեպքում եկեք մարդասպանին ասենք 15 միլիոն վճարի կամ 24 միլիոն վճարի մի ամիս նստի։ Կամ գնդակարությունը եթե տալիս են, ոտից կրակեն, վերջանա։ Շնորհակալ եմ։